Ono v principi je rybík vyrovnaný polo. Ես մայ եկա առաջի երկրորդը պատասխան։ Ա երկրորդը։ Երկրորդը։ Ու կխնդրեմ բոլոր խմբերը որ խոսեն, միգուցե հետո վերջում հնարավորություն կտան կամ դա ճիշտ առաջին խմբ լինի։ Միգուցե մի երկու բառ ուղղակի ես ամենի մասն եմ խոսում։ Զուտ հետաքրքիր։ Նա ասում է, մենք եկար քննարկում էինք, որ հաստատին ինչ որ մենք անում ենք շատ պայմանականությունների մեջ հա։ Մոտ ապետ պահելու։